Իհարկե կոնյակը պետք է ամեն ընդհանրապես ամեն ինչ պետք է չափավոր օգտագործել, բայց այլուտես որ Վինստոն Չերչիլը այդ չափավորությունը մի քիչ խախտում էր, որովհետև 365 շիշ կոնյակ էր խմում տարվա մեջ, այն էլ հայկական կոնյակ, այնպես որ հպարտենք, որ մեզնից է եկել։ Ուրեմն շիշել, հա, այդ հաշվարկով։ Բայց ինչ խելք։ Չէ, ես քանի որ ծխել եմ այդքան էլ չունեմ, չեմ հետաքրքրվում։ Հանգիստ թողնենք Չերչիլին եւ անցնենք առաջ վերադառնալով Հայաստան։ Ինչպես գիտեք, ապրիլի 9-ին Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում վերջապես կայանալու է այդքան երկար սպասված ազգային երգիչ նախագծի հաշվետու համերգը։ Այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք մասնակիցներին ծրագրի Էդգար Ավետյանին, Աննա Գրիգորյանին եւ Անժելա Ավետիսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի Լույս։ Վերջապես համերգը կայանալու է, մի փոքր խնդրում եմ պատմեք, թե համերգային ծրագիրը ինչպիսին է, ինչ նոր երգեր են ավելացել նախորդ համերգի հետ համեմատենք, հա, եթե ծրագիրը որը այդպես էլ չկայացավ ցավոք փոքրի պատճառով։ Այո, մեր համերգը շատ սպասված է լինելու։ Ցավոք անցած տարի, քանի որ չկարողացանք մեր համերգը այդպես էլ կազմակերպել, վերջապես շատ մեծ սպասումով եւ շատ ուրախ պատրաստվում ենք մեր այդքան սպասված համերգին։ Այն էլ մասշտաբներն են մեծացել մարզահամերգային համալիր, շատերի երազանքն ունի մարզահամերգային համալիրում համերգ տալ եւ այրուտես որ լայն եւ հրաշալի հնարավորություն։ Լավ, պետք է հետաքրքրվել, ինչ երկացանք է արդյոք ժողովրդական երկը, գերակշիռ մասը լինելու, գուսանական, աշուղական երկեր կամ ժամանակակից կոմպոզիտորներ կան, համեցեք։ Այո, տարբեր տեսակի, տարբեր ժանրերի լինելու են, գուսանական, աշուղական, Սայատնովա, մեր լավագույն կատարումներն են լինելու, որոնք արդեն հանդիսատեսը լսել է ու սիրել են հանդիսատեսի կողմից եւ այո, պրեմիերաներ սպասվում են։ Փոփոխություններ կան, բայց հիմնականում հանդիսատեսի սիրված մեր երգերն են լինելու, հուսով ենք շատ լավ կանցնի։ Կան արդյոք դուետներ։ Այո։ Իհարկե, եւ միաժամանակ գացել է։ Իհարկե, այո։ Սիրուն պատանի երգը, որը ես եւ Էդգարն ենք շատ սիրվել այդ դեպ նախագծի ընթացքում։ Այո։ Երկար, բավական երկար դաթար էր արվեստի շրջանում առհասարակ, ոնց կարողացաք, արդյոք հնարավոր էր արագ վերադառնալ երկարվեստին, ձայնալարերը ինչ որ արագ վարժանքի վերադարձնել։ Եվ բացի դրանից փորձեր ինչպես էի կանում կովիդի շրջանում, հեռավար էր, եթե անում եք, զումով միանում էինք իրար։ Այո, քանի որ մեզ հետ աշխատում են շատ լավ մասնագետներ, մեզ շատ արագ վերականգնեցին, որովհետև ես ինքս չէի պատկերացնում այդ 1 տարվա ընթացքում ինչ եմ հիշում եւ ինչ կարող եմ անել։ Շատ արագ, կարող եմ ասել, 2 շաբաթվա ընթացքում մենք նորից վերականգնվեցինք, սկսեցինք փորձերը մեր, այդպես։ Այո, եւ անկախ ամեն ինչից, որ մտածում ենք ինչ որի բան չի ստացվի, բայց ժամանակին հենց առաջին օրով հունի մեջ ընկանք, քանի որ ինչպես Աննան շեշտեց, մեր հետ աշխատում են շատ պրոֆեսիոնալ մասնագետներ։ Չգիտեմ, փորձերը շատ լավ են անցնում, հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Բարեկամներ, նաեւ երգից բացի ժողովրդական երգը ունի յուրահատկություն, իհարկե գործիքային կազմը ներկայացնելու համար։ Ինչ գործիքային կազմով եք ներկայանում, արդյոք աշուղական ինչ որ գեղեցիկ նվագախումբ է լինելու, թե ոչ, գաղտնիք ենք բացում, թե կարելի է խոսել։ Մեր նախագիծը տարբերվում է բոլոր նախագծերից, քանի որ ազգային երգիչ բոլորս պատկերացրել ենք, որ երգերը նույնն ազգային, ժողովրդական, բայց մեր բոլոր երգերի մեջ կան փոփոխություններ, որը հենց մեզ օգնում է մեր բենդը։ Մենք բենդի շնորհիվ փոխում ենք երգը եւ սարքում ենք նորովի։ Քանի որ Շարթ TV-ին հերթական անգամ ապացուցում է, որ կարելի է վերցնել շատ լավ, շատ սիրելի ակունքներից վերցնել, այն նորացնել եւ ավելի լայն մասաներին ծանոթացնել եւ հրամցնել արդեն ժողովրդական երգի։ Ժողովրդական, աշխուհական, այո, երգերը կարող են լինել նաեւ ռոքային մշակմամբ, կարող են սիրվել նաեւ 15 տարեկան երեխաների շրջանում եւ այլն։ Եվ ինչ հրաշալի է։ Ինչ հրաշալի է, այո։ Եվ հերթական անգամ փաստորեն ապրիլի 9-ի համերգը դա ապացուցելու է։ Որքանով է ձեզ համար սպասված, այսինքն բնական է, որ հանդիսատեսը ձեր երկրպագունները սիրում են ու սպասում են, որքանով է ձեզ համար սպասված հանդիպումը, չէ՞ որ շատ վաղուց համերգներ չեն եղել, նկարահանումներ չեն եղել, շատ բաներ են տեղի ունեցել, կարծես թե կյանքը էլ նույնը չէ, ինչ անցած տարի այս շրջանում։ Ճիշտ ասած, շատ մեծ ոգևորվածությամբ ենք սպասում, մի փոքր վախ կա, քանի որ վաղուց չենք երգել, բեմ չենք բարձրացել, բայց չգիտեմ, լավ դրամատրվածություն անգամ մեծ է, որ լավ կանցնի եւ կհաղթահարենք ամեն ինչ։ Փորձերը, պարապմունքը։ Վախ չկա, որովհետեւ աշխատել եմ ես այս կարանտինային ներուժ ժամանակ,
պարապել եմ, անընդհատ փորձել եմ ավելի կատարելագործեր իմ երկելավոճը, նոր խաղիկներ եմ դրել, ոնց որ ավելացներ, եւ ինչ որ հնչել է նախագծի ընթացքում իմ կատարման երկերը, հիմա մի որոշակի փոփոխություններ։ Տեսեք, տարբեր տեղեր բնականաբար կան արտիստներ, որոնք որ մի անգամ փայլում են եւ արդեն անհետանում են տեսադաշտից, այդ դուք ինքներդ ինչպես եք կարծում, ձեր ապագան երկն է, թե կարելի է եւ միանշանակ նույնիսկ խորանալ, թե որ երիտասարդ եք ավյունով լի։ Կարելի է ուրիշ բնագավառներում էլ փորձել, երբ որ ծերանանք, կարելի է արդեն, բայց հիմա այս ներկապային երկը հիմնական բոլորի համար։ Իմ համար նկատել եմ երեքդ էլ նույն կարծիքին եք։ Ես կարող եմ ասել, որ այս 1 տարվա ընթացքում շատ կարոտել եմ բեմը, հանդիսատես, հեռուստադիտողին, ու կարող եմ ասել, որ այս համերգը իմ համար շատ կարևոր է, քանի որ ես առաջին անգամ տեսնելու եմ իմ հեռուստադիտողին որպես հանդիսատես, ու այդ իմ համար շատ կարևոր է, որովհետև նրանք միշտ մեզ տեսել են հեռուստացույցից, այդպես։ Դա իհարկե շատ լավ, որս հասկանում ենք, թե ինչ ոգևորությամբ եք սպասում, իսկ ապագայում հավելյալ եւս մի մասնագիտություն, որևէ մի ուրիշ բան բացի երկելուց պատկերացնում եք, թե հենց երկչուհի ու վերջ, այլ ոչինչ չէ։ Ես կարծում եմ, որ ոչ թե երկչուհի, այլ արվեստի բոլոր ճյուղերը ինձ շատ հոգեհարազատ են, բայց արվեստի բոլոր տարբերակները, այո, հնարավոր բոլոր տարբերակները, բայց միայն արվեստի հետ կապված։ Ես ուրիշ ցանկ ինչ որ մասնագիտություն չեմ կարծում։ Եվ շատ նոսենսային կլինի երկչուհի Աննան նաև բրուտ ատաղծագործ լինի, որ արվեստի գեղեցիկ ճյուղը ինչ ուզի երկչուհի։ Ես շատ ակտիվ եմ թատրոնում բալետային ներկայացումները։ Արվեստի ճյուղերը ինչու ոչ։ Այո, արվեստի ճյուղերը։ Ուզում եմ Էդգարին հարցնել, որովհետև տղաների համար մի քիչ այլ է համերգ ունենալ, այն էլ պարտավորեցնող համերգ, որովհետև այն ամեն ինչ ապրեցինք եւ ապրվեց կամ դեռ ընթացքի մեջ է, ինչպես եք անդրադառնալու այն կարևոր երկերին, որոնք զինվորների թեմայի մեջ են կամ հայրենիքի թեմայի մեջ են, այ սրտի բաբախյուն է տեղ ավելանում է թե ոչ, ընկալումն է փոխվել են թե ոչ։ Իմ ցանկի մեջ տենց երկ չունեմ ես, բայց դե հետագային որ կատարենք, այսինքն ամբողջապես Սիրային յարի մասին երգեր, ինչ երգեր այն մենք այդպես երգեր լինելու են միանշանակ, ծրագրում լինելու են ապրանք, միանշանակ ծրագրային փոփոխություն ամեն դեպքում եղել է, ինչ որ չգիտեմ կապված է արդեն պատերազմի հետ կապված, մենք ունենք Խաչենց, որը որ պատերազմի ընթացքում, այո, մենք Խաչենցին Արթուրին հյուրընկալել ենք, խոսել ենք տաղավարում իհարկե, իսկ ձեր մոտ Անժելա ինչ որ բան փոխվել է երաժշտությունը զգալու եւ երգելու։ Հա, զգալու մեջ իհարկե փոխվել է, ճիշտ է, պատերազմի միջով անցանք, սակայն ինձ թվում է մեր համերգը կյանքին նոր շունչ է տալու, իսկ երգերը մենք էլ ավելի հոգով ենք երգելու, ուրիշ տեսանկյունից ենք զգալու այդ երգերը, այո, ուրիշ զգացողությամբ ենք երգելու, եւ չգիտեմ, ուսանք լավ կլինի։ Իհարկե լավ պետք է լինի, որովհետեւ մշտընջենական լավ չի լինում, պայքարն է մշտընջենական, եւ կարծում եմ այս համերգն էլ եւս մի միջոց է ապրելու եւ ապրեցնելու, չէ՞ որ երգը լավագույն տարբերակն է մարդուն ոգեշնչելու եւ բարձրացնելու, ըստ այն որ լավ լինելու։ Քանի որ մասնագիտություններից խոսեցինք, ձեր պատասխանը չլսեցինք, դուք մասնագիտության հարցում վերջնականապես կողմնորոշվել եք, թե դեռ փնտրտուկների մեջ եք եւ գուցե օրերից մի օր մի այլ բան ընդ։ Չէ, ճիշտ է, հետաքրքրում է այլ մասնագիտությունները, բայց շատ փոքր է հետաքրքրում, բայց երգը հիմնական է ինձ համար, որովհետև առանց երգը չեմ պատկերացնում։ Բարի, բոլոր պատկերացնում եք ձեզ երգարվեստում։ Ապրիլի 9-ը շուտով կգա, կվերջանա։ Ինչ պլաններ ունեք դրանից հետո, գուցե յուրաքանչյուրը տանհատական ինչ-որ նախագծեր ունեք, որտեղ մասնակցում եք կամ պայմանավորվածություններ արդեն կան որոշակի։ Ես արդեն աշխատում եմ հենց իմ բնագավառի մեջ, մեծ երաժշտ։ Ճիշտ է, բնագավառը, որովհետև արվեստի բոլոր ճյուղերը ես համար բնագավառ էին, այո։ Վոկալ։ Այո, իմ երազանքն է եղել։ Դասավանդում եք, թե երգում եք։ Դասավանդում եմ ես, փոքրիկ sense բալիկներ ունեմ, իհարկե ինձ մոտ արդեն նոր է, ստեղծել եմ իմ նոր վոկալ ստուդիան, եւ կարծում եմ, որ քայլ տենց այդպես Աննայի բարական հասկացանք, նա արդեն ուսուցչական գործունեություն ծավալում է, հասկանանք մեր նյուս երիտասարդների մոտ ինչ պլաններ կան համերգից հետո։ Դեմ երևի նոր երգեր, ինչ որ ձայնագրություններ, դեռ չկան պլաններ, այսինքն կոնկրետ այդպեսին։ Համերգից հետո պարս կլինի։
Ոյ, ճակակալիքներ կան համերգից։ Չէ, համերգից հետո պարզ կլինի եւ ընտրություններից հետո պարզ կլինի։ Մոտավորապես նույնն է։ Մոտավորապես դեռ համերգն է։ Մենք դեռ այդ շրջանում ենք, որ ունենք մեր համերգը լավացնել։ Ինչպես ասում էր Կոմիտասը։ Այո, այո, իհարկե պատասխանատու։ Ինչպես Կոմիտասն էր ասում, երկը հոգու հայելին է, եւ ուզում ենք, որ այդ հայելին միշտ մաքուր պահենք, որպեսզի անաղարտ տեսնել, եւ բացի դրանից էլ երկն է, որ հետո սերունդներին պիտի ինչ-որ բան ասի, կոնե, էստաֆետը պիտի լինի, թե չէ։ Ճիշտ։ Դե իսկ հերոստատիտոր մեզ ունում է միայն եւս մեկ անգամ հիշեցնել ձեզ, որ ապրիլի 9-ին երեկոյան ժամը 7:05 Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայանալու է ազգային երգիչ նախագծի մենահամերգը, հաշվետու համերգը, կարող եք բոլորդ գալ, մասնակցել եւ այդ անաղարտ մաքուր հայլու փայլը մի քիչ զգալ իրականչուրդ ձեր վրա։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում էին այսօր ազգային երգիչ նախագծի մասնակիցներ Էդգար Ավետյանը, Աննա Գրիգորյանը եւ Անժելա Ավետիսյանը։ Շնորհակալություն ձեզ հաջողություն։ Իսկ մենք գնանք կարճատև ընդմիջման, որից հետո կվերադառնանք։ Գնացինք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։